Robert Քոչարյանը ասում է, եթե վարչապետը լիներ թուրքական գործակալ, կաներ այն ամեն ինչ արվել է։ Եթե Ռոբերտ Քոչարյանը լիներ թուրքական գործակալ եւ 97-98 թվականներին եթե Հայաստանը ղեկավարեին թուրքական գործակալներ, ամենամեծ ծառայությունը, որ նրանք կարող էին մատուցել Ադրբեջանին, Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս թողելն է, երաշխիք տալով, որ նրանք ներքուստ Ղարաբաղը համարում են Ադրբեջանի մաս։ Եթե Ռոբերտ Քոչարյանը լիներ թուրքական գործակալ, այո, նրա օրոք Հայաստանի խորհրդանում կգնդակահարեին Վազգեն Սարգսյանին եւ Կարեն Դեմիրճյանին, որովհետեւ ում եթե ոչ թուրքական գործակալի օրոք կարող էր գործակալների օրոք, եթե ազգային անվտանգության ծառայությունը 1999 թվականին ղեկավարվեր թուրքական գործակալի կողմից, այո, կգնդակահարեին խորհրդարանում Հաստանի Արցախյան հաղթանակի հեղինակին եւ Հայաստանը արդյունաբերական երկիր դարձրած առաջնորդին։ Այո, դա կարող էր տեղի ունենալ մի պայմաններում, եթե նրանց անվտանգությունը ապահովված լիներ թուրքական գործակալների կողմից։ Էլ չեմ ասում, որ 1998 թվականին իշխանության հասնելով Քոչարյան Սարգսյան զույգը դավաճանություն էր համարում Ղարաբաղի հարցը փուլային եղանակով լուծելու հնարավորությունը, նույնիսկ դա քննարկելը։ Մինչդեռ 2018 թվականի դրությամբ Սեղանին է եղել բանակցային մի փաթեթ, որը վերնագրված է այսպես. Դեկլարացիա о первом этапе и о дальнейших шагах Նագորնո-Ղարաբաղսկում ուրեգուլիրվանի։ 98 թվականին նրանք համարում էին, որ Ղարաբաղի հարցը չի կարող փուլային տարբերակով լուծվել։ Եվ նրանց գործունեության արդյունքում մենք հասանք մի կետի, որտեղ սեղանին դրված է դեկլարացիա о первом этапе и о дальнейших шагах Նագորնո-Ղարաբաղսկում ուրեգուլիրվանի։ Այո, Քոչարյան Սարգսյան զույգը 1998 թվականին Ղարաբաղի հարցը օգտագործելով իշխանության հասնելու համար 20 տարվա ընթացքում տանուլ է տվել Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացը, առաջին Արցախյան պատերազմում տարած հաղթանակը, հայ ժողովրդի բոլոր զրկանքները տանուլ են տվել, խուրդել են, մանրել են բադեն-բադեններում, հունական կղզիներում առանձնատներ կառուցելով, Փարիզներով ու Հռոմներում հյուրանոցներ ու առանձնատներ կառուցելով ու ձեռք բերելով։ Ռոբերտ Քոչարյանը 2020 թվականի դեկտեմբերի 4-ին 5-րդ ալիքին տված հարցազրույցում հայտարարել է. կարելի է մի շարք օրինակներ բերել։ Այս ամենը համադրության մեջ միասին ստեղծել է մի վիճակ, երբ դու Ադրբեջանին շանս չես թողել հույս սպահելու, որ դիվանագիտական ճանապարհով ինքը կարող է որևէ բանի հասնել, իսկ եթե այսպիսի շանս չես թողնում, մնում է պատերազմը։ Սա ուղղակի հանճարեղ նախադասություն է, որը արտահայտում է հայկական կողմի 20-ամյա դիվանագիտության և բանակցային տրամաբանություն, այսինքն հայկական կողմը բանակցությունների շուրջ ունեցել է մի խնդիր, անընդհատ հույս ներշնչել Ադրբեջանին, որ նա բանակցությունների արդյունքում կհասնի այն բանին, ինչ ինքը ուզում է, իսկ ինքը ուզում է, որ Ղարաբաղը լինի իր կազմում մշակութային կամ որևէ ինքնավարության կարգավիճակում, իսկ եթե հնարավոր է, նույնիսկ առանց դրա։ Բայց եթե դու 20 տարի անընդհատ հույս ես տալիս, գալիս է պահը, երբ որ այդ հույսը պիտի արդարացնես։ Չի կարող լինել այնպես, որ դու 20 տարի հույս տաս, սա հույս ես տալիս, պիտի արդարացնես այդ հույսը։ Սա ամենամեծ ձախողումն է, երբ որ ամբողջ հայ ժողովրդին ներշնչվել է, որ գիտեք ինչ, մենք պետք է հրաժարվենք մեր բոլոր իրավունքներից։
Մենք պետք է հրաժարվենք Արցախյան շարժման բոլոր արդյունքներից։ Շրջանառության մեջ է դրվել ամենաանհեթեթ թեզը, որ կարելի էր դնել. ամենավատ բանակցությունները ավելի լավ են, քան ամենալավ պատերազմը։ Ավելի մեծ անհեթեթություն դժվար էր հորինել, որ ամենավատ բանակցությունները բերում են ամենավատ պատերազմի։ Էլ չեմ ասում, որ հենց Ռոբերտ Քոչարյանի ժամանակներում 97-98 թվականներին ոչ միայն հույս են տվել Ադրբեջանին, որ Ադրբեջանը կհասնի իր նպատակին, այլև երաշխիք են տվել, եւ այդ երաշխիքը Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս թողելն էր։ Հիմա Լևոն Տեր-Պետրոսյանն ու Ռոբերտ Քոչարյանը հիմա չգիտեմ վիճում են թե չեն վիճում, բայց մի երկու տարի առաջ վիճում էին, ով է իրանցից դուրս թողել։ Բայց առանց Ղարաբաղի բանակցությունների գնալը երաշխիք է եղել Ադրբեջանին, որ նրանք հույս եւ երաշխիք, որ նրանք պիտի հասնեն իրենց նպատակին։ Ինչ պիտի անեին։ Այո, ինչ մենք փորձեցինք անել 2019 թվականին, ասելով, որ մենք առանց Ղարաբաղի չենք պատկերացնում բանակցություն եւ հարցիլուծում, իրենք պետք է անեին 97-98 թվականին, որտեղ այն ժամանակ Ադրբեջանը պատրաստ չէր եւ չէր կարող ռազմական լուծում տալ խնդրին։ Դե մենք ոչ միայն մեզ չենք խափի, թե մենք բանակցություններով խնդիր ենք լուծում, այլև Ադրբեջանի զուգահեռ կպատրաստվեինք պատերազմի եւ ոչ թե զինվորի հացը գողանալով Բադեն-Բադեններում, Եվրոպաներում, Փարիզներում դղյակ կառնեինք։ Այս գիրքը ես միշտ ասել եմ, Սուրբ գիրքը Աստվածաշունչը միայն պատմություն չէ, որ գրվում, Աստված կենթանի խոսում է մեզ, ճանապարհներն է ցույց տալիս։ Ինչ ճանապարհներով մեզ պետք է ընդամենը մեր մտքներն ու հոգիներն ու սրտները բացած լսել, ինչպես ինքն է ասում, եկեք խոսենք, լսեք ինձ, մի վախեցեք, մի վախեցեք, որովհետև ոչ մի բան նյութերեն իմաստով արժեք չունի, մի վախեցեք պատերազմելուց, թե նյութական աշխարհում, թե հոգևոր աշխարհում, եւ հատկապես երկրորդը, հուսահատությունն է այսօր, որ ուտում է մեզ, սպառում է մեզ, մաշում է մեզ, եւ թույլ չի տալիս ճիշտ ճանապարհներ գտնելու։ Մեզ անընդհատ սպառնում են պատերազմով։ Այո, պատերազմը սարսափելի երևույթ է ինքնին։ Միշտ ասել եմ, որևէ բանական մարդ այդպես ինքն իրենով պատերազմ, թեթև կռիվ նույնիսկ, միմյանց միջև չի ցանկանալու։ Չի ցանկանալու։ Բայց ազգերի գոյությունը